Երկիպը տական թատրոնի մեներքիչ Ռուսլանը նույնպես ընդգրկվեց մեր շքերթում, քանի որ ունի 3 հարազատ քույր։ Իսկ ավելի ստույգ՝ 1 ավակ եւ 2 կրտսեր քույրիկներ։ 4 երեխեքից երկրորդն եմ, ամենամեծ քույրիկը Սիլվան, ինձանից 3 տարով է մեծ։ Պարզ է, որ կռվել ենք, պարզ է, որ իրար հետ վիճել ենք։ Մի հատ դեպք եմ հիշում, երբ որ մեծ քույրիկս էս չղայնացրի, ասաց՝ «Քո նակլեյկեքը վեճն եմ գցել»։ Ես էլ գնացի իր շատ հետաքրքիր կոլեկցիաներ նակլեյկեքի, վառեցի, հետո պարզվեց ինքը չէր վառել, իսկ ես իրականում այդ վատությունը արեցի, բայց հետո մեղքս քամելու համար հավաքեցի այդ կոլեկցիան մի 3 շաբաթում եւ նվիրեցի։ Ռուսլանի ծնունդից 4 տարի անց լույս աշխարհ եկավ Լուսինեն, իսկ եւս 1 տարի անց Թակուին։ Բնականաբար լինելով ավակ քույր եղբայր, Ռուսլանն ու Սիլվան օգնում էին մայրիկին փոքրիկ քույրիկներին զբաղեցնելու առումով։ Какой он хорошенький. Его зовут Малыш. А мне уже можно с ним поиграть? Пусть сначала немножко подрастёт, хорошо? Սիլվան նրանց միշտ հետևում էր, նրանց միշտ պահում էր։ Մեզ համար երկրորդ մայր է եղել։ Մենք վախենում էինք իրանից, որովհետև ինքը մեկ-մեկ մեզ այսպես ապտակելու բնավորություն ուներ։ Սիլվան շատ ենք ջղայնացնում պարզը, բայց ավելի շատ ես իր հետ խնդիրներ չունեի, ինչքան Լուսինը։ Ամենա այսպես կամակոր երեխան ես եմ եղել 4-ից մեջ, ու երբ որ ինքինս ապտակում էր կամ խփում էր, ասում էր լացի։ Ես չէի լացում, ասում էր լացի, ես չէի լացում, այդպես հիմա ժպիտով ենք հիշում այդ ամենը։ Այսօր Սիլվան արդեն ամուսնացած կին է եւ դաստիարակումը 3 զավակ։ Երբ որ Սիլվան ամուսնացավ, ես այնքան մեծ չէի, 15 տարեկան էի, ու իմ համար այդքան էլ ծանր չէր, քանի որ գիտեի, որ պետք է մի օր ամուսնանալ, ու հիմա ունեմ զարմիկներ, 2 զարմուհի, 1 զարմիկ։ Ես կարող եմ շատ վստահ ասել, որ ինչ քույրս ամուսնացել եմ, մենք երբեք չենք կռվել կամ վիճել կամ տարաձայնություններ չեն եղել մեր միջև։ Հիմա մենք շատ մոտ ենք իրար հետ, ես չէի պատկերացնում փոքր ժամանակ, որ հնարավոր է այդքան մեծ լինի իմ քույրիկը, ու ես կարողանամ իր հետ խոսել ամեն ինչից։ Անդրադառնանք Ռուսլանի կրտսեր քույրիկներին եւ սկսենք թերևս Լուսինեից, ով ինչպես արդեն նշեցինք, փոքր է նրանից 4 տարով։ Շատ խելացի, շատ նպատակասլաց, տաղանդավոր։ Մինչև վերջին պահը համոզված էի, որ ընդունվելու եմ կոնսերվատորիա կամ դաշնամուրի կամ վոկալ բաժին, բայց երբ որ սկսեցի պարապել անգլերեն, սկսեցի սիրել լեզուները եւ այդպես ստացվեց, որ ընտրեցի լեզուներ։ Нам, пожалуйста, бутылочку сухого вина. Никаких сухих вин. Почему? Как почему иностранных гостей ждём? What you tell me? Как? What you tell me? Ах, бутылку сухого вина. Да-да. Секундочку. Ընտանիքի ամենափոքրը Թագուին է։ Նա ծնվեց Լուսինեից 1 տարի անց։ Փոքր քույրիկս շատ էլի տաղանդավոր, հետաքրքիր անձնավորություններ ունացավ, որ միշտ ուրախ է, միշտ ժպտում է, միշտ ժպտեր է։ Ես ու Լուսինեն նույն դասարանում սովորել ենք դպրոցում, նույն դասարանում սովորել ենք երաժշտականում, նույն դասարանում սովորել ենք նկարչականում։ Որ ասում եմ, ոչ կարող եմ առանց քեզ, ոչ կարող եմ քեզ հետ։ Զույգերի նման կապված ենք իրար հետ։ Լուսինեն միշտ ներվանանում էր այն փաստից, որ ես երաժշտականում այդքան լավ չէի սովորում, որովհետև չէի սիրում պարապել։ Իմ դասատուն միշտ իրանց էր պահանջում, չգիտես ինչի, իմ սովորելը, ու Լուսինեն միշտ պետքա ինչ-որ բան խափել, որ ես դրա համար չեմ սովորել երաժշտական, այդ նյութը չեմ պարապել։ Լիզա, давай поиграем. Ճաշակով ես ու Թագուին շատ-շատ նման ենք իրար, երբեմն նույնիսկ իրար միտք ենք շարնակում, բայց բնավորության առումով ահավոր տարբեր ենք իրարից։ Ես շատ նպատակասլաց եմ, երբեմն նույնիսկ անիմաստ։ Вот какая ты сухая, я поражаюсь. Зачем нужна была эта твоя принципиальность? Թագուին այդպեսին չի, Թագուին ավելի շատ պահից օգտվելու բնավորություն ունի։ Ռուսլանի ու իմ հարաբերությունները որպես մեծ եղբայր փոքր, շատ փոքր քույր։ Չգիտեմ, երբեմն ուզում եմ փոխվի այդ ընդհանուր հարաբերությունը, երբեմն չեմ ուզում, երբեմն շատ քաղցրի։ Թագուին ընտրեց այն մասնակցությունը, որը իրան շատ բնորոշ է, туриզմի ասպարեզում։ Посмотрите налево, взгляните направо. Pardon. Տրամաբանությունը հուշում է, որ գրեթե տարեկիցներ Լուսինեն ու Թագուին ավելի կապված են միմյանց հետ, քանի որ ունեն ընդհանուր հետաքրքրություններ։ Ես միշտ զարմացել եմ իմ վրա, որ ես այդքան խիստ չեմ եղել։ Ես միշտ հետևել եմ,
բայց չեմ խառնվել։ Եթե ես չեմ զգացել վտանգ, ուրեմն իմաց չի եղել իմ խառնվել։ Եթե մի հատ վայ եմ հավանել, ես ասեմ, հենա նկարը լավն է կամ աչքերը լավն են, բայց հենց խոսքը արդեն վերաբերում է լուրջ հարաբերությունների մասին տղաների հետ։ Ես մի տեսակ քաշվում եմ նրանից, ինձ թվում է դա պայմանավորված է նրանով, որ կվախենա, որ նրան դուրս չի գա իմ ընտրությունը։ Նման հարցերում առաջինը խորթակցում ենք, ցում բռնում ենք, կարելի ասել մեր լեզվով փոքր քրոջս այդ թագուհու հետ։ Ես գիտեմ, որ նրանք թելացի աղջիկներ են եւ կարողանան առանց իմ օգնության դուրս գալ ամեն փորձություններից, բայց եթե լինի իմ օգնությունը, բնականաբար ես ամեն ինչ կթողնեմ եւ կզբաղվեմ։